Լիտվայի խորհրդարանի Հայաստանի հետ միջխորհրդարանական խմբի անդամները հայտարարություն են արել, որով Ադրբեջանին կոչ են անում արագացնել աճումների, ռազմագերիների ու պատանդների փոխանակումն ու նրանց վերադարձը Հայաստան։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է, կոչ են անում Ադրբեջանին արագացնել աճումների, ռազմագերիների, պատանդների փոխանակումն ու անհապաղ կասեցնել վերջիններիս նկատմամբ հարուցվածքիական գործերը և վերադարձնել Հայաստան։ Գերիների անհապաղ և առանց նախապայմանների վերադարձն Ադրբեջանի և Հայաստանի միջև վստահության մթնոլորտի վերականգնման առաջին քայլերից մեկը կլինի։ Կոչ են անում նաև Եվրոպական միության մարմիններին Ադրբեջանի հետ ներկա և ապագա հարաբերությունների համատեքստում հետևողականորեն բարձրացնել մարդասիրական այս հարցը։ Ադրբեջանական Report լրատվական գործակալությունը հերթական կեղծիքն է տարածել այս անգամ Իտալիայի անունից, նշելով, թե Իտալիան Ադրբեջանին հրավիրել է Հռոմում մասնակցելու G20 գագաթնաժողովին։ Ի պատասխան հարցման Հայաստանում Իտալիայի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար Giovanni Nicola Dionsan հայտնել է, որ լուրն անհիմն է։ Լուրերը, թե Իտալիան Ադրբեջանին հրավիրել է ներկա գտնվելու G20 գագաթնաժողովին, անհիմն են և որևէ այլ կերպ այդ տեղեկությունները չեն տարածվել կամ հաստատվել, հայտնել են դեսպանությունից։ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը ներքին և արտաքին 2020-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ ըստ նախնական տվյալների կազմել է 7.968.486.000 ԱՄՆ դոլար, 2019-ի 7.321.251.256 դոլարի փոխարեն և աճել 647.230.000 դոլարով կամ 8.84%-ով։ Այս մասին տեղեկանում ենք Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեից։ Ռուսաստանի ուղղակի ներդրումների հիմնադրամը շարունակում է թուրք գործընկերների հետ բանակցությունները կորոնավիրուսի դեմ Սպուտնիկ V պատվաստանյութի համատեղ արտադրության շուրջ։ Այդ մասին հարցազրույցում հայտարել է Անկարայում ՌԴ դեսպան Ալեքսեյ Երխովը։ Հիմնադրամը թուրքական առաջատար դեղագործական արտադրանք թողարկողի հետ համաձայնագիր է ստորագրել Թուրքիայում կորոնավիրուսի դեմ Սպուտնիկ V ռուսաստանյան պատվաստանյութի արտադրության շուրջ և սկսել է տեխնոլոգիաների փոխանցումը։ Համապատասխան աշխատանքը կատարվում է, բանակցությունները շարունակվում են, հայտարել է Երխովը։ Microsoft-ի հիմնադիր բազմամիլիարդատեր և մարդասեր Bill Gates-ը տված հարցազրույցում հայտարել է, որ կորոնավիրուսի համավարակից հետո մարդկության համար երկու սպառնալիքները կլիմայի փոփոխությունն ու կենսահաբեկչությունն են։ Դրանցից մեկը կլիմայի փոփոխությունն է, ասել է Gates-ը, պատասխանելով վտանգների մասին հարցին, որին աշխարհը պատրաստ չէ։ Նրա կարծիքով յուրաքանչյուր տարի այդ գործոնի պատճառով մահացության մակարդակը լինելու է նույնիսկ ավելի բարձր, քան ընթացիկ համավարակի ժամանակ։ Երկրորդ սպառնալիքը կենսահաբեկչությունն է, կարծում է բազմամիլիարդատերը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի կիսապաշտպան Հերիխ Մխիթարյանի ծառայություններով հետաքրքրված է իտալական մեկ այլ ակումբ։ Այս մասին գրում է իտալական Մամուլը։ Մխիթարյանով հետաքրքրված է Թուրինի Յուվենտուսը։ Թուրինյան ակումբում սպասում են, թե արդյոք հայ կիսապաշտպանը կերկարաձգի պայմանագիրը Ռոմայի հետ, թե ոչ։ Մխիթարյանը մոտ է Ռոմայի հետ պայմանագիրը երկարացնելուն։ Եթե մինչև ընթացիկ մրցաշրջանի ավարտը հայ կիսապաշտպանը չկնքի նոր պայմանագիրը, կստանա ազատ գործակալի կարգավիճակ։